մենք այստեղ ունենք անուններ, որոնց անուն, որոնց այս պատգամավորներին մենք իսկի չենք էլ ճանաչում։ Մեր հայրենակիցները չեն ճանաչում, որ 80-ից ավել այսպես սորոսական պատգամավորներ 100 միլիոնավոր պարգևավճարներ են ստացել, եւ այդ պարգևավճարների գումարով կարող են գնել տարբեր բրոնժիլետներ եւ պատերազմի ժամանակ բեկորային գոնե վնասվածքներից կազատվեն մեր զինվորները, մեր հերոս ընկերները, մեր բարեկամները չեն ստանա մահացու բեկորային վնասվածքներ։ Գոնե այդ գումարները իրենք պարտավոր էին ուղղային դեպի այդ տարբեր տեսակի պաշտպանողական միջոցներ գնելու համար, բայց ոչ իրենք խելոք իրանց համար լուրու մունջ սպասում էին մինչև պատերազմը ավարտի իօքուտ թշնամու։ Եվ ձեն չեն անում եւ անգամ չեն գնացել, սահման չեն կրվել, չեն պաշտպանել մեր սահմանները։ 80-ից ավել պատգամավորներ ում եք ճանաչում, հարգելի հայրենակիցներ, իրենք ստանում են մեր պետական բյուջեից, մեր վճարված հարկերից միլիոնավոր դրամներ, ում եք ճանաչում, նայեք, սենց մարդկանց ճանաչում։ Պետք է անվանական անուններ ասենք, Տիգրան Ուլիխանյան, Հակոյի Ղազարյան, Հովանես Հովանեսյան, Սոնա Ղազարյան, Կորյուն Մկրտչյան, ճանաչում եք, Արտակ Մանուկյան, հասարակական ինչ գործնություն են արել, ինչով են օգնել մեր հայրենակիցներին։ Հա, Հայկ Կոնջորյան, այն որ Ամպա Գորգոր ասում էր, մեր շերեփը թղթից է, ինչու ձեն չես անում, Երջանիկ Հակոբյան, Նիկոլայ Բաղդասարյան, Լիլիթ Մակունց, Վահագն Հովակիմյան, Հրաչյա Հակոբյան, Հրիցիմե Գրիգորյան, ինչ է արել, Գևորգ Պապոյան, ճանաչում եք, Վարդան Աթաբեկյան, միլիոնավոր պարգևավճարներ են ստացել, Հակոբ Սիմիդյան, Սետրակ Թևանյան, Տաթևիկ Գասպարյան, Սերգեյ Անտոնյան, Հովիկ Աղազարյան, այո, որը ասում է, որ քելբաճարը հայկական չէ, Արգիշտի Մեխակյան, Վիկտոր Ենգիբարյան, Նարեկ Մկրտչյան, ճանաչում եք, Մաթևոս Ասատրյան, ճանաչում եք, իրենց ամբողջ կյանքում Սորոսի գրասենյակներում նստել են լուրումունջ իրենց համար, Սերգեյ Մովսիսյան, Վարազդատ Կարապետյան, Արամ Խաչատրյան, Արեն Մկրտչյան, Արքնե Դավոյան, Արտաշես Պետրոսյան, միլիոնավոր պարգևավճարներ հերթական, Սասուն Միքայելյանը թե ճանաչում եք, Վահե Հովանեսյան, Սասուն Միքայելյանի համար ինչպես նշեց, այո, ով հայտարարեց, որ Արցախի հեղափոխությունը Արցախյան հաղթանակից ավելի կարևոր է, քան Արցախյան հաղթանակը, Վաղարշակ Հակոբյան, Լիլիթ Ստեփանյան, Կարեն Սարուխանյան, ճանաչում եք, Նազելի Բաղդասարյան, Տիգրան Կարապետյան, Կարեն Համբարձումյան, այս բոլորի խղճի վրա է մեր զինվորների այս արյունը, Արմեն Խաչատրյան, Սիփան Փաշինյան, այո, Սիփան Փաշինյան, Վահե Ղալումյան, Ռուստամ Բաքոյան, Ալեքսեյ Սանդիկով, Արսեն Միխայլով, Նարինե Խաչատրյան, Անուշ Բեղլոյան, Լուսինե Բադալյան, Էրիկնաս Տիգրանյան, Եղիշե Սողոմոնյան, Արմեն Փամբուխչյան, Աննա Կարապետյան, Հայկ Գևորգյան, Անդրանիկ Քոչարյան, Հովանես Իգիթյան, Արմեն Բոշյան, Արման Եղոյան, Ալեքսանդր Ավետիսյան, ճանաչում եք, Քրիստինե Պողոսյան, Վլադիմիր Վարդանյան, իրենց ամբողջ կյանքով, գիտակից կյանքում մի դրամի օգուտ չեն տվել Հայաստանի Հանրապետության բյուջեին, ընդամենը ստացել են այս ընթացքում պարգևավճարներ, աշխատավարձեր, ոչ մի կառուցողական գործ չեն արել պատերազմի ժամանակ, չեն դատապարտել Թուրքիայի ագրեսիվ այդ ֆոսֆորային անընդունելի զենքերի օգտագործումը մեր հայ զինվորների վրա, բայրակթարների այդ օգտագործումը Թուրքիայի ագրեսիան, չեն դատապարտել, ձեն չեն անել, չեն դիմել այլացաններ, բողոքի նոտաներ չեն հղել, ինչ է նշանակում, որ լռությունը դա իրենց կողմից նշանակում է քաղաքականության մեջ, լռությունը նշանակում է համաձայնություն, իրենք լուրջ համաձայնվել են այս ամենի դեպքում։